Երկրի նախագահ Իլհամ Ալիևի բարձր հովանուներքով կազմակերպել է Հայաստանի վրա հարձակման 10,000 երրորդ սպառնալիքի հանդիսավոր շնորհանդեսը։ Այսօր մենք հավաքվել ենք այստեղ հնչեցնելու Հայաստանի հանդեպ ուժ կիրառելու մեր տոնական 10,000-երորդ սպառնալիքը։ Շատ երկար է մեր ժողովուրդը սպասել այսօրվան։ Ես հիշում եմ իմ առաջին սպառնալիքը դեռ 2003-ին։ Հիանալի զգացում էր։ Ոչ մի բան չի կարող համարվել առաջին անգամ սպառնալու հետ։ Այսօր մենք արդեն ունենք 9,999 սպառնալիք մեջք հետևում, 5,000 վերջնագիր և անթիվ մունատներ։ Մեր բոլոր քայլերը արդեն տալիս են շոշափելի արդյունքներ։